Ազգային ժողովում կրքերը այնպես էին թեժացել, որ արդեն վիրավորում էին մեկ-մեկու։ Ամեն ինչ սկսվեց էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման մասին ընդդիմադիրների հայտարարություններից։ Բաշխի ցանցերի ղեկավարության կարծիքով սպառողները պետք է վճարեն նաև աստղաբաշխական թվերով իրենց վարձակալած Lexus-ների, Mercedes-ների համար։ Սակագնի շուրջ 17 դրամ թանկացման հարցը այս պահին ուսումնասիրում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը։ Մենք կարիք չունենք Ռոբերտ Նազարյանին բերել այստեղ նույնիսկ լսել նրան։ Նա ոչինչ չի կարողանում ասել։ Մյուս պատգամավորների մտահոգությունը եւս նույնն էր Գալու Սահակյանի նյարդերը տեղի տվեցին։ Ես ուզում եմ տեղեկացնել ազգային ժողովին, որ մենք աջակցել խոսափողը։ Խնդիրը, որի շուրջ մենք հավաքել ենք ստորագրություններ, վերաբերում է էլեկտրոէներգիայի թանկացմանը։ Աջակցեք խոսափողը։ Սա ամենաօրակարգային հարցն է այսօր։ Վստահ եմ, որ ձեզանից մեծամասնությունն էլ ընդունում է, որ դա դեր որևէ մեկի կանջատեք խոսափողը։ Ռուբեն Հակոբյանը բարկացած լքեց դահլիճը։ Այս ընթացքում հասունանում էր մյուս վիճաբանությունը։ Զարուհի Փոստանջյանը հետաքրքրվեց ազգային ժողովի նախագահից, երբ է շրջանառության մեջ դրվելու իր նախագիծը, որը վերաբերում էր Սյունիքի մարզպետի ու նրա որդու հանցավոր գործունեությանը։ Այս փաստորեն արատավոր ընտանիքը, որը ունենալով լծակներ, շարունակում է սպառնալիք լինել մեր հանրության հանդեպ։ Քեզով է իրավունքը մարդու ընտանիքի մասին։ Այսքանով Սեյրան Սարոյանը չբավարարվեց։ Զարուհի Փոստանջյանի հետ վեճը շարունակվեց Միջանցքում։ Իր որդին եւ ինքը պետք է գտնվեն բանտախ։ Այսա գում է որ ամեն բակաս դեր մարդու ընտանիքի մասին խոսում է։ Այ քեզի բան։ Քեզի ընտանիք ես թողնել է։ Ումի։ Դարա դարել երիկա բոլորը։ Երիկա կսեք գլուխները։ Այդ բանը գործ ունեք, սա որ սուրիկ։ Երկու կոպեկ կարող եք ավալ բակաս ինչ ասած խոսում եք։ Զզվեցիք դեր սուրիկով։